Park Mehte Isus Kristosin, Park նրան նրա այսօր ավա, որ միցան համար, որ այսօր էլ ապահով զարտնեցինք, եկանք մեր տիրոշտունը, նորից նորոգվելու, նորից բժշկվել։ Ուզում եմ կարդալ, ուրեմն, Եբրայցին 13-րդ գլուխ, ուրեմն, 12 համարից, նրա համար, Եբրայցին 13-12, նրա համար Հիսուսն էլ, որպեսի բուն իր արյունովը ժողովրդին սրբե, դրան դրսի կողմը չարչարվեցավ։ Ուրեմն եկեք, բանակի դուրսը գնանք նրա մոտ և նրա նախատինքը մեր վրա առնենք, հարգ մեր Հիսուսին։ Սա պատահական խոսքեր չէր, սա ասենք ասպատաշունչը լցնելու պարզապես տողեր չէր, սա կյանքի խոսք է, որ սրան հավատացով իրապես սրանով էլ կապրի, ինչպես գրված է։ Եվ ինչու համար աշխարը միշտ աստվածաշնչի հակառակն է քարոզում մարդկանց։ Աշխարը միշտ հակառակն է անում Աստծո։ Ինչ որ Աստված է քարոզում աշխարը հակառակն է անում, ինչ որ աշխարն է ազդում, միշտ Աստված նրա հակառակն է անում։ Եթե որ նայեմ ենք աշխարը, չի թողնեմ աշխարի կոչը, աշխարի կրթությունը, քաղաքակրթությունը նա է, որ իրավունք չունի ձեզ ոչ մեկը նախատի։ Եթե որ նախատում եք, կարող ես դատի տալ, կարող ես քու էությունը պաշտպանել, ինչ նախատինքի մասին է խոսքը, որտեղ մենք գիտենք, թե ինչ երկրում ենք ապրում և ինչ դաստիարակություն և ինչ օրենքներ կան, բայց մենք համարձակ ենք խոսում, որովհետև մենք չենք ողոքում, այլ ուզում ենք Աստվածաշնչի ճշմարտությունը, որ առաքյալներից ասել է, մենք էսպես շարունակենք։ Այսօր, երբ որ մենք մի նախատինքի պահ ելնենք, փորձում ենք այդ վիճակներից դուրս գանք։ Երբ որ մեզ հարված է սպասվում, երբ որ մեզ խայտառակություն է սպասվում, ամեն ինչ անում ենք, որպեսզի մենք դուրս գնանք, զերծ մնանք դրանից, չնի որ այս ժողովրդի առաջ խայտառակվենք, և եթե անգամ մեր անունը շոշափում է, սա պատերազմ է, սա կռիվ է և վեճ է։ Դուրս գալ եղբայրների դեմ, դուրս գալ քույրերի դեմ, դուրս գալ բոլորի դեմ։ Ինչ եմ ուզում ասել, Աստվածաշունչը հակառակն է ասել, սա եկեք Հիսուսի նման բանակիցը դուրս գանք և նրա նախատինքը մեր վրա առնենք։ Հիմա հետաքրքիր, ովքեր են կարողանում հասկանալ, ինչ է նշանակը, ես ինչ նախատինք, ես ինչ խոսքեր է, ոնց ես գնամ բանակիցը դուրս և Քրիստոսի նախատինքը ին վրա առնեմ, ինչ որ ինքը նախատվեց։ Բարձյալ Աստծո որդին, որ իրոք ամբից ու անարատ քայլում էր երկրի վրա, և սկսեցին նրա մասին անբաստանել, շարանել, սկսեցին նախատել, հայհոյել, և վերջի այդ պահերին անգամ թքել նրա վրա, ծեծել ու ծաղրել ու մերկացնել ու փշեպսակ դնել։ Եվ այդ ամենը Հիսուսը չբողոքեց ոչ մեկին, առաքյալներին չասավ, դուք լավ պաշտպաններ չեք, ինչ չպաշտպանեցի, բնավ թե արտահայտությունը մեկ տես մեկ չարեց, բնավ հորը չբողոքեց, որ ես ինչ ես անեմ, ինչու պետք այս այսպեսի սուրբ կյանք ապրելով այսպես նախատվեի, ինչու համար, լավ, ես սխալ եմ արել, եթե որ նախատինք է գալիս, եթե որ դժվարություն է գալիս, էլի չեմ ուզում, բայց մի տեղ համոզվում եմ, այմար դե ասպեմ ճիշտ են արել, բայց ես սխալ մարդ եմ, փորձում եմ ինձ ինչ որ տեղ ասել, ես սխալ եմ արել, արել են չնայած, որ չեմ ուզում, բայց մեր Տեր Իսուս Քրիստոսը այդ նախատինքը գրված է սիրով վերցրեց, փոխարենը, որ ես ու դու պիտի նախատվեինք, ինքը սկզբից վերցրեց, բայց առաքյալն ասում է, հիմա դուք նույն ձևի պիտի անեք, եթե ուզում եք հոգևոր մարդ դառնաք, եթե ուզում եք հոգևոր մնաք, չպտի խուսափեք, եթե արդար տեղը ձեզ նեղացնեն։ Հիսուս ասեց, եթե որ իմ անունի համար սուտու գեշ խոսքեր կասեն, ինչ ասեց, նեղացեք, թողեք եկեղեցին, կռիվ հարատարակեցեք, թե ասեց, ուրախացեք ու ցնծացեք, եթե որ ձեզ իզուր տեղը հանուն Հիսուսի կնեղացնեն, եթե որ իմ պատճառովը կհալացվեք, ասեց, ցնծացեք և ուրախացեք, որովհետև ձեր վարսկը շատ է երկնքումը, և այս ձևով հալացեցին ձեզ մի առաջ մարգարեներին,
մեզ համեմատում են մարգարեների հետ, որոնք իրանք էլ Աստծո խոսք ասելով նրանք տանջվել են, կալանավորվել են, ընկել են գուբը, ասպանդական են եղել փորձություններ ու դժվարությունների մեջ, բայց չեն ուրացել Աստծո խոսքը, փորձել են մինչև վերջ հասնել, հիմա հավատացյալը պիտի լինի իրապես հավատացյալ, իսկական քրիստոնյա, տղամարդ, որ շատ են խոսացել սրա մասին. Նրա մասին գրված է, որ իսկական հոգևորը չի կարող վախենալ, ինչու, ապացույց, որտեղ գրված է, Աստված մեզ չտվեց երկչոտության հոգի, այսինքն, Աստված մեզ չտվեց այդ վախի հոգին, այլ ինչի հոգի տվեց մեզ, զորության հոգի տվեց մեզ, այսինքն, երբ որ մարդը փորձում է վախենալ հալածանքներից ու ճշմարտությունը ասելից, սուրբ կյանք ասելուց, նախապելուց, բամբասելուց վախենում է այդ մարդը, դժվար է նրա մասին ասել բարեկամներ, որ նա հանդիպել է Աստծուն, պետք չէ ստեղ նեղանալ։ Եթե քեզ այդ հոգին է տվել, հիմա, երբ որ առաքյալներն ասեցին, «Բերեք, ասենք, թող վերացնեն երկու լեգիոն հրեշտակ», Հիսուս ասեց, «Դուք չգիտեք, թե ինչ հոգու տեր եք, չէ՞։ Էս ինձ հոգի է, որ այսպես ինձ բան է առաջարկել, ուզում է ամբողջ աշխարհը կործանել, հիմա էս ինչ հոգի է մեր վրա, որ մենք վախենում ենք»։ Հարց եմ տալիս ձեզ. Էս ինչ հոգի է նեղը մեզ, որ մենք վախենում ենք։ Եվ ապացույց ասված չէ, այմա, դա էդ հոգին չէ։ Եվ որ Աստծու հոգու հետ ենք ես գործ ունենում, նա զորության հոգի է, փառք Աստծո, նա վախի հոգի չէ, փառք Աստծո, նա առաջ գնացող հոգի է, նա երկինք տանող հոգի է, նա համարձակություն տվող հոգի է։ Մենք գործ ունենք այդ Աստծու հետ, փառ մեր Տեր Հիսուսին, ուրեմն բերեք այս առավոտ ճիշտ վերսկսենք մեր օրը, որոն այդ վախի ներգործություն է, որ դերևս մեր մեջ կա, կապ չունի անգամ մահի հանդեպ, հիվանդության հանդեպ, դժվարության հանդեպ, ապրելու հանդեպ, առաջ գնալու հանդեպ, բոլորս է կարող ենք տկարություններ թույլ տալ, բայց մենք պիտի այսօր առաջ գնանք, այդ վախը մեկի ձգելով, համարձակ Քրիստոսի զորությունով առաջ գնանք, փառ մեր Տիրոջը, աշխարհը կարող է շատ բաներ ցույց տալ, շատ զենքեր ցույց տալ, որ Աստծո ժողովրդին թուլացնի, բայց մեկ է, գրված է նրա մասին, մեծ է նա, որ մեր մեջ է, քանզնավոր աշխարհում է, փառք Հիսուսին, ինձ զինատեսակ ուզենա օգտագործի մեր դեմ բարեկամներ, մեկ է Աստծուն ավելի մեծ է, փառք Աստծո, չի կարա փառք նրան հավիտյանս հավիտենիս, բերեք ոտքի կայնեն, հավատքով, համարձակ, սիրով, այսպես պարզությունով, խոստովանվենք Տիրոջ, ասենք ես վախի հոգին է ինձ պատետեր, հովեց վախին իրոք գնա ինձանից, իրավունք չունի քրիստոնյան, այս ձև դողա, երկչոտության հոգի ունենա, ինչ որ կատարում է երկրը, նրա հետ իր տրամադրությունը կցի, իր հետ տխրություն ապրի, ոչ, Աստված մեզ հետ է, մինչև աշխարհի վերջը, փառ նրա հավիտյան, բերեք մենք համարձակ, այսպես Հիսուս Քրիստոսով առաջ գնանք, նա մեզ չի թողնի, ալելույա։ Հայրը ուղարկեց իր ծառայի միջոցով, մենք այդ պատմությունը գիտենք, մի հետաքրքիր պատմություն, ասես գնա եւ այս ցեղից իմ տղու համար մի հատ կին բեր, սա բոլորը հավատքի գործեր առանց փեսացվի, գնացել էին խնամքոս, երբ որ վերջապես հասանք տեղ, երբ որ հասան ու այնտեղ կատարվեց մի բան, որ ծնողները, որ մոտեցավ ծառան, ասեց, ես այս ցեղից եմ, ես ինչ մարդու ծառան եմ, ես ինչ մարդու տղու համար, այս աղջիկն է Աստված ինձ հաջողացել, ես պիտի տանեմ, և ծնողները ասեցին, բերեք, լավդ քամը, ասեցին, մի հատ աղջիկա բերանը հասնենք, աղջիկը կգա թե չէ, և ինչ ասվեց, հիշում եք, ասեց, այս մարդի հետ կգնաս, չեր ճանաչում, այդ մեսացվին չեր հանդիպե, ոչ մի անգամ չեր շփվե, սորա երիտասարդների պես չեն շփվում, ինտերնետով էլ են շփվում, բան չի դուս գալի, իրար հետ էլ բան չի դուս գալի, եւ այդպես էլ դուս չի գալ, որտեղ հոգևոր վիճակը այնպես չէ, երբ որ նա հասկացավ, ռեալ քայլ արավ, ասյո ասավ, կգնավ, գրելի պայներ, նա հասկացավ, որ այնպիսի մի մարդու որդի է, որ կարելի է նրա հետ կյանքը կապել, փառ Տիրոջը, հիմա Հիսուսի հետ կգնանք բարեկամներ, արժե Աստծո որդու հետ գնալ, թե չարժե, դե բերեք իրոք գնանք բարեկամներ, մեր սիրտը բացենք եւս մի աղոթքով, քսի եղբայրներին տերը իրա խոսքի դուռը բանա, գնանք Տիրոջ ետևից, ամեն, ալելույա։
Շնորհակալ եմ։ Մենք պետք է այրոք ճիշտ տեղ գնանք ու ճիշտ տեղ թաքենք, որտեղ մենք ասեցինք սկզբից, որ աշխարհի օրենքը ուրիշ է, երկնային օրենքը ուրիշ է, այդպես է գրված, ուրիշ է երկնավորի փառքը, ուրիշ է երկրավորի փառքը, ուրիշ է ձկների փառքը, չէ, ուրիշ է կենդանական աշխարհի արեգակի փառքը, այլ է, աստղերինը այլ է, ցանկ տարբեր բաներ են, եւ մենք եկել ենք այսօր, որսի մենք Աստծո օրենքի ներքո ապրենք, փառք նրան հավիտյան, այս օրենքը ավելի օրգնյալ է, եւ որ մեղքը, մեղքը գործեմ սխալյանը մեր պետության մեջ կամ աշխարհում, լավագույն դեպքում եթե չկա մահապատիշ, ապա անմիջապես ծմա նրան բանտարկում են։ Ասում են դու հավիտյան մինչև մահանալը այստեղից դու դուրս չես գա։ Այս ճաղավանդակների մեջ պիտի դու անցկացնես, ինչու՞, որովհետև դու սխալ ես արել։ Դու մեղք ես արել եւ այնպիսի մեղ, որ մեր օրենքը քեզ չի կարող ազատություն տա։ Դու ահավոր բաներ ես արել։ Եթե նա ասի խնդրում եմ ձեզ, ներեցեք, էլ չեմ անի, անգամ եթե սրտան զղճա, ով կարող է նրան հավատալ ու արձակել, բարեկամներ, թեզ բանը հնարավոր է, լսված է, բայց երբ որ Աստվածաշունչը կարդում ես, այդ ես ձևի, ես ձևի մեղքեր անես, դու կմեռնես, բայց եթե զղճաս, դարձի գաս, ես քեզ չեմ սպանի, հարգ մեր Տեր Հիսուսին, բայց այդ տարբերությունը ընդհանրապես անհամեմատելի է, երկու դեպքում է սխալ ենք արել, ահավոր սխալ, բայց Տերը պատուհան է թողն, դուր է թողն, ասպա գիտես ինչ, բայց եթե զղճաս, եթե փոշմանես, եթե իրապես սրտանց դարձի գաս, ես քեզ կներեմ, հարգ նրան հավիտյան, եւ ինչու՞ չի ամբողջ աշխարհը, ինչու չի ամբողջ աշխարհը հասկանում, որ արժե այմար Աստծու հետ քալել, նրա մեջ կա թողություն, նրա մեջ կա երջանկություն, փառք մեր Տեր Հիսուս Քրիստոսին, ինչքան է եղել, որ բանտերում Տերը երևացել եւ շատերին է ազատել, սկսված առաքյաների կյանքից, Պողոսի, Պետրոսի կյանքից, եւ ինչու՞ չէ, երբ որ ծմաղ նստած են, իշտենք վկայությունները, որ եղբայրները պատմել ու Հիսուսը հանդիպել, ասմա, դու ստեղից պիտի դուրս գաս, փառք Աստծո, օրենք ասմա, որ դու դուրս չես գալու, դա նմարին է, բայց քանի որ Տերն է ասում դուրս կգաս, ուրեմն դուրս կգաս այդ վիճակից, փառք Աստծո, որովհետև գրված է, այստեղ մենք հաստատ մնացող քաղաք չունենք, այլ հանդերձյալն ենք որոնեմ, փառք մեր Տիրոջը, ինչ էլ որ անենք, քույրեր ջան, եղբայրներ ջան, մեկ է ժամանակավոր է, լավ ապրելն էլ է ժամանակավոր, վատ ապրելն էլ է ժամանակավոր, լավ ապրողը թող այսպես չապարտանա, ուրախանա միշտ իշի, որ սա ժամանակավոր է, վատ ապրողը չտխրի, սա ժամանակավոր է, բարեկամներ, հավիտյան այսպես վատ չես ապրելու, ժամանակավոր է, փառք մեր Տեր Հիսուս Քրիստոսին, ինչ էլ անես, ժամանակավոր է, տնորեն դառնաս, այդ փառքը ժամանակավոր է, ժամանակավոր քեզ պետք է ծապարեն, ժամանակավոր քեզ պիտի հարգեն, ամենը ժամանակավոր է, բայց առաքյաները սա իմանալով ասում են, բայց բոլորս էլ մենք հանդերձյալն ենք որոնեմ, փառք Աստծո, նա հավիտենական է, նրա փառքը չի վերանում, ստեղ մեզ կարող են թառամյալ պսակներ տալ, այդ երկու օրը ուրախանալ, բայց մենք տեսնում ենք երկու-երեք օր հետո այդ պսակը կարող է թառամել, բայց Աստվածաշնչի մեջ գրված է, որ նա մեզ անթառամ պսակ է տալու, փառք Աստծո, անթառամ, երբեք չի թառամելու, փառք նրան, ինչու այսօր ռեալ որոշում չկայացնենք, մի բան եմ ուզում անպայման ասած դեմ նորերին, որ սկիզբը դժվար է, հիմա դու եկել ես այսօր պաշտամունքի առաջի անգամ միգուցե, եթե դու օտար կյանքով ես ապրել, դու պետք է վերադասավորես քո կյանքը, որ ոնց պետք է ամեն օր այս օրը գամ հավաքույթի դժվար է, տուն, տեղ, ուրիշ սիստեմով ես առաջնորդվել, բայց փառք Աստծո, Աստված քեզ կոգնի, կոգնի, որպեսզի դու դասավորվես տեղ, երբեք ու երբեք մի անհանգստանա, նա ասում է, որ ես քեզ կոգնեմ, ես քեզ չեմ թողա, ով էր եկել աստեղ, ես նրան բնավ, չեմ թողա, փառք նրան հավիտյան, բերեք մի ատել աղոթքով գանք մեր Տիրոջը, փառավորելով, մեծարելով նրա սուրբ անունը, թող մեր Տերը փառավորվի յուրաքանչյուրիս կյանքը, ամեն ինչ։